Բարև բոլորին։ Լուսինը անցնում է կույս նշան, փետրվարի 23-ի գիշեր, լույս 24 ժամը 02:38-ից մինչև փետրվարի 26-ը ժամը 15:30։ Լուսինը կույսում դա Մերկուրի տունն է։ Երբ լուսինը կույս նշանում է, ավելի շատ ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը եւ ձեր партականություններին։ Կարող են մի փոքր ավելանալ վեճերը։ Ավելի շատ ուշադրություն կդարձնեք կդ մանրուկներին։ Եթե զգում եք, որ ամեն մանրուկի համար սկսում եք շատ խոսել, ապա կանգ առեք, որպեսի վեճեր չառաջանան։ Այս շրջանը հատկապես լավ է առիվ դրականների, բժշկական անձնակազմի, մանկավարժների եւ աշխատող լրատվամիջոցների համար։ Կարգի բերեք ձեր փաստաթղթերը, գործերը։ Լավ բարենպաստ է քննությունների եւ դիտաժողովների համար։ Կакտիվանա առավտուրը։ Կարող է հնարավորինս շատ վաճար կանել այս մոտակայ 2 օրը։ Մշտիվ եղեք, եթե ձեր շամատրությանը հraviren։ Քանի որ դա կարող է կապված լինել որևէ շահի հետ։ Լավ զգույշ եղեք արտահայտություններում։ Կարող է այս քանի օրը դառնակ հոտերս գալ։ Դա նորմալ է կանցնի։ Փորձեք այս պահին ոչ մի սիրային հարաբերություններ չսկսել։ Եթե ցանկանում եք, ապա միայն գործնական։ Այս ժամանակահատվածը հարմար է դեղորայք տարբեր գործիքներ կենցողային իրեր, ամենօրյա հագուստ, տեսաձայնային սարքավորումներ եւ տարբեր մեխանիզմներ գնելու համար։ Երեխաները դառնում են հետաքրքրասեր, կարող են շատ հարցեր ուղղել։ Իրենց համար կարթացեք որևէ գրքեր, սովորեցրեք արհեստներ եւ օտար լեզու։ Լուսինակոսում հիանալի ժամանակ է դիետա պահելու, արյուն նուլյարթը մաքրելու համար։ Մաշկային հիվանդությունները բուժելու, այդ թվում կոսմետիկ ոճացդուրաների եւ պլաստիկ վիրահատությունների նախապատրաստվելու համար։ Մազերը կտրելու համար լուսի օրերը ամենաբարենպաստ օրերից են։ Ժամանակն է աիցելել Վարսահալ վիրանոց։ Մազերը ճիշտ կաճեն, ավելի քիչ կճուղավորվեն, բայց անպայման նայեք, որ լուսնային օրը բարենպաստն լինի։ Կարող եք հեռացնել գորտնուկները կամ ворош մսագնդերը։ Եկորյակներն ու աղիղնավորները պետք է մաքրեն իրենց աղիները։ Կշերթները պետք է նոր կոսմետիկայից չոկ տվեն։ Գույները պետք է չտրվեն մանրուկներին։ Եղեք ավելի խաղաղ այս մի քանի օրը։ Կշերթները նաև պետք է նոր բուրմունքներ չոկտագործեն։ Ովքեր ալերգիա ունեն, ապա նորություններ այս երեք օրը մի փորձեք։ Կարող եք մանիկուր եւ պեդիկուր անել։ Արգելվում է որովայնի պլաստիկ վիրահատությունները։ Կարող եք ցանկացած միջոցներով խնամել ձեր դեմքի մաշկը, բայց ոչ Ձեզ համար նոր միջոցներով։ Օրը հարմար է մատնահարդարման, պիդիկյուրի եղուների երկարացման համար։ Այսօր ավելի շատ խոցելի են ենթաստամոքսային գեղձը, բարակ աղիները, գույր աղիքը, հաստ աղիքը, մարսողական համակարգը, 12 մատնյա աղիքը, ողիղաղիքը, զգայական օրգանները, տեսողություն և լսողություն։ Մարմնի այս մասերն ու օրգանները ներկայումս ամենազգայունն են եւ ուշադրության կարիք ունեն։ Ուիրահատության համար կող եք կատարել նվազ, նվազող լուսնի ժամանակ, իհարկե։ Միան։ Այսքան է իրեններս։ Ձes հաջելի օրեր։